Salutare bolorin! Este Սանյութում լուսնային երկրորդ օրվա վերաբերյալը, որը սկսվում է ապրիլի 9-ին, առավոտյան ժամը 06:46 րոպե, մինչև ապրիլի 10-ը ժամը 06:55 րոպե։ Այսօր լուսինը կանգնած դիրք ունի, ժամը առավոտյան 06:39 րոպեից մինչև 15:23 րոպեն։ Այս ժամանակահատվածում ոչ մի կարևոր բաներ մի արեք, որովհետև առաջ չի գնա պարզապես։ Օրվա գույնը նարնջագույնն է եւ մանուշակագույնը։ Օրվա քարերը ժադեիտ եւ ագատ։ Իսկ օրվա կարգախոսը դա գործելու ժամանակն է։ Օրվա խորհրդանիշը առատության եղջյուրն է։ Առասպելության մեջ ասվում է, որ եղջյուրն ուներ կախարդական հատկություն։ Նա առատ խմիչք ու ուտելիք է տալիս նրան, ով սիրում էր, ով տիրում էր նաեւ եղջյուրին, քանի որ եղջյուրը հարստության աղբյուր է։ Օրվա ընթացքում կարող եք ստանալ շատ կարևոր եւ արժեքավոր տեղեկություններ։ Ուշադիր եղեք այն տեղեկատվության նկատմամբ, որը կստանաք այդ օրը։ Նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա ձեզ օգտակար չի լինի, որոշ ժամանակ անց ամեն ինչ կարող է փոխվել եւ դուք կգնահատեք այսօր ստացված բոլոր տեղեկությունները։ Այսօր ցանկություն կունենաք գնել ամեն ինչ, բայց դրանք ավելի շատ ավելորդ իրեր կլինեն։ Եթե չեք ցանկանում գումար կորցնել, ապա գնումների մի գնացեք։ Փորձեք չտրվել դրան, եւ հակառակը, եթե ձեզ հաջողվի ինչ-որ մեկին ինչ-որ բան տալ, դիեզերքը կվերադարձնի այն ամբողջությամբ։ Եթե հանկարծ այսօրը ինչ-որ բան կորցնեք, ապա հեշտությամբ բաժանվեք դրանից։ Փորձեք չկիսվել ձեր պլաններով, հակառակ դեպքում դրանք կարող են չիրականանալ։ Փորձեք զսպել ձեր զայրույթը։ Շատ լավ օր է տնորենի մոտ գնալու եւ որևէ բան խնդրելու համար։ Այսօրը շատ բարենպաստ է բոլոր տեսակի բացահայտումների եւ գիտական հետազոտությունների համար։ Կարող եք նաեւ ճամփորդել։ Երկրորդ լուսնային օրը կարող եք սկսել ծրագրերի իրագործման գործընթացը։ Ակտիվ, ինքնավստահ գործողությունների, գիտելիքների, նոր աշխատակիցներ ընդունելու, ֆինանսական գործարքներ ու պայմանագրեր կնքելու ժամանակն է։ Մի խոսքով կարելի է հաջողությամբ առև դուր անել, վաճառել և գնել։ Կարող եք նկարել և ստեղծագործել։ Գիտնականներն այս ընթացքում կարող են լուծել կարևոր խնդիրներ և շատ բացահայտումներ անել։ Հարկավոր չէ զբաղվել դատավարություններով և իհարկե մի սկսեք դատական գործընթացներ։ Այսօր կարող է մի փոքր ագահ լինեք, ոչ ոքի ֆինանս չտաք, բայց ինչպես վերևում նշեցի, ում օգնեք, այն ձեզ ետ կվերադարձվի։ Եղեք մեծահոգի և բարեգործություններ արեք։ Առողջություն։ Այսօրվա լուսին նազդում է ինքնազգացողության, տրամադրության և հոգեկանի վրա։ Խուսափեք տրամադրության փոփոխություններից։ Մի զայրացեք, խնդիրների մի ստեղծեք, որոնք կհանգեցնեն վեճերի։ Ձեր էմոցիաները վերահսկողության տակ պահեք։ Եթե դուք հիվանդանաք լուսնային երկրորդ օրը, ապա չպետք է անհանգստանաք։ Հիվանդություններն անցնում են արագ, առանց բարդությունների։ Բայց խորուրդ չի տրվում գնալ ատամնաբուժի մոտ։ Վերանշանակեք այցը ավելի լավ օրվա համար։ Սպորտի համար շատ լավ օր է այսօր։ Ձեր մեջ ուժ գտեք նոր հարաբերություններ ստեղծելու, զարգացնելու համար։ Ուշադիր նայեք հակառակ սեռին, միգուցե նա ձեր իդեալն է։ Թող լավ մտքերն ու զգացմունքները ապաստան գտնեն ձեր հոգում և սրտում։ Թող սիրո լույսը չմարի ձեր աչքերում։ Թող ձեր ձեռքերը մնան նուրբ և քնքուշ, իսկ մտքերը պայծառ։ Փնտրեք և կգտնեք անպայման։ Լուսինը ձեզ կօգնի գտնել ձեր հոգու ընկերոջը, եզակի, խորհրդավոր և ցանկալի։ Կազմակերպեք ճամփորդություն, ժամադրություն, առատաձեռն եղեք ձեր զուգընկերոջ նկատմամբ և կպարգևատրվեք ուրախությամբ և սիրով։ Այս լուսնային օրը շատ հարմար է զաքսավորման և ամուսնությունների համար։ Ընտանիքում կտիրի ընկերական և սիրային մթնոլորտ։ Ամուսինները բոլոր հարցերում կհասկանան իրար և ամեն հարցում շատ հեշտ համաձայնության կգան։ Իսկ նրանց համար, ովքեր նախատեսում են մեծացնել իրենց ընտանիքը, այսօրը շատ բարենպաստ է։ Նախագծված երեխան արագ կզարգանա և կմեծանա իր ուրախություն մայրիկների և հայրիկների։ Եթե որոշել եք հղիանալ երկրորդ լուսնային օրը, ապա պետք է իմանաք, որ այսօրը կատարյալ է բեղմնավորման համար, հատկապես աղջիկների համար։ Երկրորդ լուսնային օրը զույգերն ու սիրահարները կարող են գնալ ճամփորդությունների, թեկուզ ծովով, թեկուզ ցամաքով։ Երկրորդ լուսնային օրը ծնված երեխան հանգիստ, ապահով կմեծանա և մեծ անհանգստություն չի պատճառի ծնողներին։
Հազվագյուտ դեպքում կարող են ծնվել թշվառներ։ Այսօր ծնվածի հետ միշտ կարող եք ընդհանուր լեզու գտնել։ Նա ձեզ միշտ սիրով ու հարգանքով կվերաբերվի ու կփորձի անհանգստություն չպատճառել։ Նա շատ կուտի, բայց երբեք չի կշտանա, քանի որ անընդհատ մաքրման փուլում է։ Նա կունենա բարեկեցիկ ծերություն և լավ առողջություն։ Այսօրվա երազները սովորաբար մարգարեական են, ակնարկ են ձեր կյանքի ծրագրերի իրականացման համար։ Երազները դատարկ են նաև լինում, բացարձակապես ոչ մի նշանակություն չեն ունենում որոշ մարդկանց համար։ Ես միշտ նշում եմ, որ մարգարեական երազ ոչ բոլորը կարող են տեսնել։ Կարող եք այցելել գեղեցկության սրահ, մարմնի երիտասարդացման պրոցեդուրաներ, սնուցող դեմքի դիմակներ և վերականգնող կոսմետիկ պրոցեդուրաներ կատարելու համար։ Իսկ մազերը կտրելու համար բարենպաստ օր չէ։ Կարող է սկսեք վիճել ձեր զուգընկերոջ կամ երեխաների հետ, ինչպես նաև հարազատների հետ։ Ներկելու համար բարենպաստ օր է, ովքեր չէին ցանկանում ներկել, գոնը ներկեք մեկ թել։ Նա ձեզ հաջողություն կբերի ֆինանսական հարցերում։ Դուք կարող եք կատարել ցանկացած տնային գործ, հիանալի է բնակարանում վերանորոգման և ցանկացած շինարարություն սկսելու համար։ Յուղոտ ուտելիքներ այսօր չի կարելի։ Այսօր լավ օր է անհատական և կոլեկտիվ աշխատանքի համար։ Կարող եք սկսել ցանկացած բիզնես և նախագիծ։ Եթե ցանկանում եք վերապատրաստվել, ապա բարենպաստ օր է, նաև և ուսման և ցանկացած դասընթացների համար։ Գործողումները արդյունավետ կլինեն և նյութական եկամուտ կբերեն։ Այսօրը կնքված պայմանագրերը կարող են շահավետ լինել, բայց գործնականում դրանք ընկելը շատ դժվար է, քանի որ երկու կողմերն էլ կփորձեն վերմակը քաշել իրենց կողմ և պայմանագրի ստորագրումը արդյունքում կտեղափոխվի այլ օր։ Եվ ավելի լավ որ կտեղափոխվի, քանի որ մինչև ապրիլի 25-ը Մերկուրինը ետադարձ և ստորագրություններ չի կարելի անել։ Այն էլ նոր պայմանագրեր։ Նախկին պայմանագրերը թարմացնել կարող եք, նորը ոչ։ Այսօրը բարենպաստ է գյուղատնտեսական գրեթե բոլոր տեսակի աշխատանքների համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Գործարար հաղորդակցություն, շփում, գործարար կապերի և գործընկերության հաստատում, սովորել, ձեռք բերել նոր հմտություններ, ընդլայնել հորիզոնները և հարստացնել միտքը, նախկինում պլանավորված գնումներ և մեծ ծախսեր, բայց էլի խորհուրդ չեմ տա, լուսնային օրը ինքը լավն է, բայց մենք ունենք ետադարձ Մերկուրի։ Նվերներ, անհատույց օգնություն, պարտքերի կամ վարկերի մարում։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ զայրույթից, գրգռվածությունից, ագրեսիայից և ռոմանտիկ ժամադրությունից։ Օրը երեքշաբթի է, Մարսի օրն է, կլինեք շատ ակտիվ և ընդհանրապես ակտիվ օր է։ Նա բոլորին դարձնում է նախաձեռնող և իհարկե վճռական։ Պարզապես Մարսը նաև կռիվների մոլորակն է, այնպես որ ուշադիր եղեք, որպեսզի վեճերի մեջ չընկնեք։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։